Եվ այս թողարկման վերջում այսօր Երևանի կենտրոնում ճիշտ նախագահական նստավարի դիմաց բացվել է Սիրահարների այգին։ Բացմանը ներկա եղել նաև հանրապետության նախագահը։ Այն վերակառուցելու եւ բոլորովին նոր տեսքի բերելու համար մոտ 1.5 տարի է պահանջվել։ Ծրագիրն իրականացվել է Հայաստան համահայկական հիմնադրամը Պողոսյան հիմնադրամի ֆինանսական միջոցներով։ Այգին նորացնելու համար 1 միլիոն 300 000 դոլար է ծախսվել։ Սրանով սակայն վերանորոգումն ամբողջությամբ ավարտված չէ։ Գարնանը նախատեսվում է իրականացնել խաղահրապարակի շինարարությունը։ Սիրահարների այգին երկար տարիների պատմություն ունի։ Երևանաբնակների շատերին էլ լավ ծանոթ է, թեև տարիներ առաջ այն կոչում էին Պուշկինի այգի, բայց ականատեսների աչքերից Սիրահար զույգերն այն ժամանակ էլ չէին վրիպում։ Երկար տարիներ են անցել, բայց ինչ-որս շատ ջերմ, այո։ Դուք եք ասացել, պարոն Քերիմյան։ Այո, ինչ-որս Սիրահարված ժամանակ։ Այո։ Հաճախ գալիս են քես այգին, եւ իրոք սա Սիրահարվածների այգի է, շատ զույգեր են նստած։ Հիմա չէ փոքր երեխա ենք, հայլի ենք գցում։ Եթե հանգած տղաները մեզ բռնացնեն, մեր վիճակը լավ չէ լինի։ Որ ես այստեղ այս այգում իմ ընկերու հետ եղել եմ, որը հիմա այսօրվա իմ կինն է։ Սիրահարների այգում ամեն ինչ սկսվեց 3.5 տարի առաջ։ Նախագծեր, հաշվարկներ, ապա հետևեցին շինարարական աշխատանքները։ Պետք էր բոլորովին նոր ոճով վերակառուցել այգին ու պահպանել լանդշաֆտը։ Because it was something new for them. Ինձ հետ աշխատող բանվորների համար նորություն էր աշխատանքը, երբ ես խնդրեցի օգնել Խարակերտ կոմպոզիցիաներ պատրաստելու հարցում։ Քարեր ընտրելու համար ես շրջել եմ ողջ Հայաստանը։ Կարծում եմ, քարերը խոսում են միմյանց հետ եւ կարող են նաեւ մարդկանց հետ խոսել։ Ընդամենը մի քանի օր առաջ հենց Հայաստանում է լրացել այգու շվեյցարաբնակ ճարտարապետի 83 տարին։ Կնոջ հետ է այստեղ, բայց դեռ աշխատանքները չի ավարտել ու պետք է վերադառնա Գարնանը այլ աշխատանքներ կատարելու համար։ Խոսքն ամենևին էլ ճյուղ սրճարանների կամ այսպես ասած լավ շահույթ բերող օբյեկտների մասին չէ։ Կա մի հատ փուչուր սրճարան, որ այս տարի չի բացվելու, բացվելու է մյուս տարի, եւ նպատակը միայն այն է, որպեսզի մարդիկ երեխաները, դեպի որտեղ այցելեն, հնարություն ունենան ուղղակի երեխաների համար ըմպելի կառնելու, ոգելիչ խմիչք չի վաճառվելու։ Այգին սեփականաշնորված չէ, բայց առաջիկա 17 տարիներին Պողոսյան հիմնադրամն է իրականացնելու այգու պահպանման բոլոր ծախսերը։ Առաջիկա տարիներին էլ պատրաստվում են այստեղ ավելացնել ծառերն ու նոր լույսեր դնել։ Իսկ այգի մուտք գործելու համար ամենևին էլ պետք չէ վճարել, եւ արդեն այն բաց է այցելուների համար։ Չնայած այգին Սիրահարների այգի է կոչվում, բայց այստեղ այցելելու համար ամենևին էլ պետք չէ սիրահարված լինել կամ սիրահարվելու ակնկալիք ունենալ։ Օրվա բոլոր ժամերին այգին բաց է եւ կարող է հյուրընկալել առանց տարիքային սահմանափակման։ Քրիստինե Ալագուլյան, Էդվարդ Պետրոսյան, Հորիզոնտ։